Ողջույն։ Ողջույն։ Փետրվարի 19-ն, 2025 հոկաս, եղանակը անփոփոխ։ Բայց տակացելա։ Տակացելա, հա։ 4-4։ Տեսքը չի փոխվել։ Տեսքը չի փոխվում, հա։ 4-4 աստիճան, հա։ Ես ոնց որտե հիվանդանալու գործընթացում սկսել, ազում է գիշերը, այդ նշանակում է հետո նասմարկ կսկսվի, հետո նոր կլավանում։ Կսկսես լավանում։ Դնալ չիշ դուս կգա, թե չէ։ Հիմա մի հատ գործի բանկ ուտում գամ պարկեմ, Գնացի Անայջան։ Հաջողություն Արմեն ջան։ Ես էլ մեր Լվովյան փողոցը, ես ինչ են անում է տեկիրը, ուսանդին անցկացնում, թե դե գազի խողովակներն են ուզում ներս մտցնեն։ Մասիվը երևի ամենաձնաշատ ռայոններից է Երևանի, նա էք սենց է վիճակ արդեն, դե պլյուս 4.5 պարզ է գահալի։ Աստեղ գրած Հայաստանի էլեկտրական ցանցեր, ոնց որ գազի խողովակ չեն ներս մտցնում։ Իմիջալուց այս Լվովյանի վրա նկատում եք, խողովակ չկա, մեր տան մոտ կար, բայց ստեղ չկա։ Այս նորակառույցները ոնց որ թե վաճառվեցին բոլորը, էլ հայտարարություն չկա գրած։ Ինչ մեկ $600 է քառակուսի մետրը։ Ու հասանք, այսա կհասնենք Գայի փողոցը։ Արձանի մոտ ես աստեղել են, հա, փորել ոնց որ էլեկտրական ցանցերը, ոստեղից դեպի Աճարյան փողոտը, են բուսաբանական այգին անդեղ, ստեղ զինվորների համար հագուստ անութա, ուստեղ արեստավորներ են, յուղ են փոխում, անվադողեր և այլն։ Կահույք, շինանյութ, դարբնոց, ու Խաչմերուկն է ծարավախփյուր փողոցի հետ։ Մենք Աճարյան փողոցի վրա ենք, իսկ սա Աճարյան փողոցը դեպի աջ, Տեղաձև Խաչմերուկը։ Վարս Վահագի մոտ։ Ստեղել են ինչ-որ բան սարքում, կանգնացվել են, հա, ինչ-որ։ Ես ռեկլաման ամեն անգամ զարմանում եմ ասում, հիվանդի վակայությունն աստեղծը։ Բաբաջանյան փողոցի հետ Խաչմերուկը, ոնդեղ մեր նախկին քարի և սիլիկատների գիտը, հետը խուզական, ես դիմացը հարսնակարնը, ստեղ էլ սախ վաճառվող մեքենաներ են կանգնացրը, ես էլ են իմ հինը պտի վաճառեմ, ասում են պրոբլեմա, որտև քաղաքում սարսապելի շատ մեքենայա։ Այս անդուր ճանապարով բարձանանք մեր մոտ, սախ քարոքանդա եղեց մեր անթասքում,
Միատ էլ սենց սիմվոլիկ նայենք Արարատի կողմը, 3-ին 20%։ Ջերմաստիճանը նույնն է, չի փոխվել, Աչարյան փողոտան, ես արդեն ամեն ինչ գիտեք, կարծում եմ, ցարավախտերի առանձնատները, այն թաղամասը, Դավիթենց, ես հանելուկային ֆուտբոլի դաշտը, որ սենց կանանչ է, ես մի հատը, ու կողքի, այս մի հատն ես խացուստվեցի, ու կողքի երկրորդն էլ է կանանչ, մնացած ամբողջի ձյանտակը, սենց հիմա գնանք Մասիվն այդ բանք, ու տուն վերջապես պարկ եմ, ես էլ հրդե հանգցնողների ոգութը։ Նորից Աչարյանի վրա ենք, հետ ենք գնում ստեղ, ինչ խցանում ա, ես աստեղ խփել են իրար, դրանից էլ խցանում ա։ Ստեղ ճանապարհը 3 մասի է բաժանվում, աջ կողմինը դեպի Զեյթուն, մեջտեղինը Մասիվ, ձախ կողմինը Կենտրոն, մենք մեջտեղով։ Ու ներխուժենք Նորքի զանգված։ Ես այգինը, որը մեր տան մոտից սկսվում է, կանգառը, ես կողմը առաջի զանգվածնա, են մի կողմը երկրորդ զանգվածնա, անկյունային շենքը, այստեղ չգիտեմ տներ կան, թե չէ վաճառքի, մեր Լվովյանը անցանք, աչից էր, Նանսեն փողոցն էլ կտրենք մեր փողոցը, ես Գայի արձանի մոտի կանգառնա, են Ծիրան, սուպերմարկետը մեր, ուստեղ մի տեղ արդեն պտի տեղ գտնեմ, կանգնեմ, բավականին դժվար գործը։ Բանկի գործերն էլ ավարտեցինք, քաղաքապետարանն էր, ես դեպի Սինեմա Ստար ա գրած, մոլը, ոնց է կոչվում, Արմենիա մոլը, ոնց որ, ես այդ Արշին բանկը, որտեղ գործարք կատարեցինք, ու ես էլ մեր Գայի բողոտայի ես հատվացում, ոչ չէ են։ Դե գնացում։ Ստեղից թեքվենք ես Մերսեդեսի ներկայացությունը, թեքվենք Սաֆարյան փողոց դեպի շուկա, բայց շուկա չեմ գնում իհարկե, շուկանը, մենք սենց հարապում ենք Սաֆարյան փողոցի վրա, ոչորդը բարը հաջող անցանք, լոչնդոտները ու դեպի տուն, ուսկի կանգնեց, ես էլ Գյուրջան փողոցի հետ Խաչմերուկը, ընդեղ Պոլիկլինիկանա, հետո հիվանդանոցնա, են նոր զովքնա, որ միշտ գնում ենք, ասենց, Սաֆարյանով շարնակում ենք,
Ստեղ մի վաղ տաքսու պարկ էր, կհիշեք, ովոր հիշում է, ու ես փողոցը արդեն ջուղայի փողոցը կոչվում։ Ես նոր կառուցեցին, ես համով հացը, հաչից, ինձ ինտիկն էլ նոր եկավ։ Ես ավետիս է կոչվում ես խանութը, ստեղ հիշում եք, միրկ բանջարեղ եմ շատ ենք նայել, ու թեքվենք Նասեն ու դեպի մեր Լվովյան։ Ես էր մեր լիվախվա բանջարեղենի խանութներ, որ պամիդորի հոտ էր գալի։ Վերցում ենք, ես էլ երեխեքի մանկապարտեզներ, հիմա արսկական դպրոցա, այն այկ խողովակները գազի, ես մասը կա։ Են կողմը չկար, այս կրունկը որ կա, ստեղ շենք են սկսել կառուցել, լավ տեղա, մերոնցից մեկը ասեց, որ բոլոր տները վաճառված է, մեկը ասեց չէ, կեսն է վաճառված, եկեք հլմի հատ կանգնենք տնանք, կարանք մի բան իմանանք։ Հարցրեցի, ասեցին, հա, տներ կան, բնակարաններ, կարող եք, այստեղ համար է գրած, կարամ ծիստանեք համարը, այս է ներքևնա, նայեք 060, դե դուք կոտով երևի զանգտակ, պլուս 374 սկզբից, դու են արշերի 0-ն էլ պետ չի կարծում, անունը Մարիամը, զանգեք տալի, ասեցին մանը, մանրամասնությունները իմանում եք իրանից, պարզ ոչ են ստվումը, գնատ շինարությունը նայնք, ասեմ ինչում նահարցը, եբ որ սկզբից է շինարությունը նուր ասկսում, եժան այլ է ավելի, հետո ինչքան ավարտին ամուտենում, նայեք ես ստրգետնա Սովետի վաղ ստեղ ավտո կանգար էր, ես եղել ավոր էր, որ ստեղ մեկինաս կանգնացվել եմ, են այն էլ մեր բնակարանը, ասինքն շենքը մեր, մի խոսքով եթե ճիշտ կողմ առնեք, հավականին ցենտր տեսարան կունենաք, այս են ստունը ալնելու։ Որ սարկեն պրսնեն, մեր շենքն էլ կծարվի, հա, ոնց էրդը, աստ լուսանկարի, եգնացինք տուն։ Կարծում եմ էտ շենքը դեպի արևմուտք նայող հնակարանները, պետքա որ արևելք նայողներից թանգելնան։ Որտև դեպի հարավ արևմուտք Արարատնա, իսկ հյուսիս արևմուտք Արագածնա, դե արևմուտքում էլ արևմուտքնա, հենա մեր բնակարանները նայեք, ես մեր լուսամուտներնա, իրանք մոտավորապես նայում են, ոչտե արևմուտք ալ մի քիչ դեպի հարավ։ Հիմա նոր հասկանում եմ ինչ հաջողա մեր տան տեղը, մեր բնակարանի տեղը ավելի շուտ։ Մտ գլխար կաքն է իրար մոտ։ Հա, ոչ ինչ լավ կարճա։ Վերամիավորվեցինք, 4-15 պոկաս, անայի տեսենյակով մեկ լավ հոտերա,
Այսօր բանա պատրաստում ընդեղ։ Դևիդի ռեցեպտով եմ ստացում։ Դևիդի, փորձը օգտագործելով։ Հա, հլը փորձ ենք տեսնենք ոնց ա ստացում։ Հայ նայեք, հայեր, ես մոտավորապես մայրամուտ ուղղությունն ա, են կողմը արդեն հարավ։ Չէ, ընդեղից արևմուտք, չի ընդեղից։ Հա, արևմուտք, ես եմ այրամուտ ասեցի, ես արևմուտքն ա, ես մեկը հարավ արևմուտք, որտեղ Արարատն առնում, ու Արագածի կողմն էլ ես ուղությունը։ Չէ արդեն Արագածը։ Դե, հյուսիս արևմուտք էլի։ Հա։ Ես որ ամենալավ կողմը իհարկե արևմուտքն ա։ Սենց սրանով ավարտենք, ես էլ առանց գլխակի եմ, գնամ ուտեմ Անայիտի Սարկածը։ Հարս էր էլի, վաղնել երեխեքը պտի գան։ Դե ոչ ինչ, գոնե մի երկու երեքոր որ պարկես, մենք շապատորը տեղ ունենք գնալ։ Ինձ են սենյակում կկողպեք, ձեներով յոլա կգնեմ։ Ուտելու կվերկանաս ու առողջացի Արմեն ջան։ Հա, ոչ ինչ։ Շատ հաճախ է սկսել հիվանդանալ։ Դե լավ, հա, հաճախ։ Այդ մեքենայի մեջ ոտերս սարեց, զանգ տվեցի, պիտի տանեմ սարկեմ։ Թեջը մի քիչ լավ չի աշխատում։ Դե լավ մնաք, հայր ջան։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։